Հոկտեմբերի 26-ից դեկտեմբերի 8-ը Քաթար պետության մայրաքաղաք Դոհայում կայացավ ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության շրջանակային կոնվենցիայի եւ կոնվենցիայի ընկից Կիոտոյի արձանագրության կողմերի համաժողովը։ Համաժողովին ներկա էին 9000 մասնակից, ներառյալ 8 երկրի նախագահներ եւ 115 նախարար։ Կոնվենցիան, որը ընդունվել է 1993 թվականին, ընդհանուր շրջանակային բնույթ ունի եւ մի նպատակ՝ Ջերմոցային գազերը կրճատել միաստիճանի, որ կլիմայական փոփոխությունները չլինեն անդառնալի եւ աղետալի։ Կիոտոյի համաձայնագրին միացել էին միայն զարգացած պետությունները։ Նոր համաժողովի ընթացքում քննարկվեց նաեւ զարգացող պետությունների կողմից ջերմոցային գազերի արտանետումը կրճատելու պարտավորությունների ստանձնումը։ Անընդհատ բանակցությունների ընթացքում հարց էր բարձրացվում, որ պետք է բոլորը միասնաբար փորձեն ջանքեր կիրառել, որպեսզի հնարավոր լինի փրկել կլիմայական համակարգ։ Համաժողովի ընթացքում որոշվեց ստեղծել կլիմայական կանաչ հիմնադրամ, որը կսկսի ֆինանսական աջակցություն տրամադրել զարգացող երկրներին ջերմոցային գազի արտանետումները կրճատելուն ուղղված քայլերը խթանելու համար։ Որոշում է կայացվել ստեղծել տեխնոլոգիաների փոխանցման եւ զարգացման կենտրոն եւ ցանց համաշխարհային, որտեղ եւս Հայաստանը եւ ասելիք ունի եւ կարիքներ ունի եւ կարծում եմ մենք նաեւ ազգային մակարդակով դա պետք է ստեղծենք ոչ ֆորմալ, իսկապես աշխատող միջավայր կառուց, որովհետև այդտեղ եւս տրամադրված պետք է տրամադրվեն ֆինանսական միջոցներ միջազգային։ Մենք պետք է ապահովենք մեր տնտեսության զարգացումը, որտեղ մենք չենք կարող տնտեսությունը անընդհատ այդպեսի կոլապսի վիճակում պահենք։ Դրա համար մենք պետք է հնարավորություն ունենանք զարգացնել մեր տնտեսությունը եւ իհարկե զարգացման ընթացքում, այդ ճյուղերի զարգացման ընթացքում բնականաբար կավելանան նաև ջերմոցային գազերի արտանետումները։ Խնդիրը դրվում ենք մենք հետևանցով, որ եթե իրենք մեզ կարողանան փոխանցել ժամանակակից տեխնոլոգիաներ, էկոլոգապես մաքուր տեխնոլոգիաներ, այսօրվա դրությամբ համապատասխան միջազգային չափանիշներին համապատասխանող տեխնոլոգիաներ, մենք այդ մեր արտանետումների ծավալները կզսպենք։ Դոհայում կայացած համաժողովի արդյունքում զարգացած երկրները հաստատեցին իրենց պարտավորությունները ֆինանսական օժանդակություն տրամադրելու զարգացող երկրներին կլիմայի փոփոխության մեղմանը ուղղված քայլերի համար, նախատեսելով մինչև 2020 թվականը հասնել այն տարեկան 100 միլիարդ ԱՄՆ դոլարի։